তার পরবর্তী ইয়েসু করবেন আমি সামু সারুলিয়ত Սուրբայրերիս մեկ իր աշակերտներին ասում էր, որ սաղմոսները անգիր արեք, պետք է բոլորը անգիր իմանաք։ Եվ աշակերտներից մեկը հարցրեց նրան, ինչի համար, քան կարևորում է սաղմոսները։ Ասեց, որովհետև սաղմոսների մեջ ամեն ինչ կա։ Երբ որ դու տխուր ես սաղմոսներում գրված դրա մասին, ինչպես պետք է ավոտ քանես, երբ որ դու ուրախ ես Սաղմոսների մեջ գրված է, ինչպես կարող ես ուրախությունը արտահայտել։ Սաղմոսների մեջ գրված է երկրի արարումը, Սաղմոսների մեջ գրված է Աստծո ժողովրդի պատմությունը, Սաղմոսներ կան, որոնք կոչվում են մեսիական սաղմոսներ, Սաղմոսներ կան մարգարեություններ են Քրիստոսի ծննդյան մասին, Քրիստոսի գործերի մասին, խաչելության մասին եւ այլն։ Այսինքն Սաղմոսների մեջ ամեն ինչ կա գրված, դրա համար սաղմոսները կարևոր են, որպեսզի մենք ժամանակ առ ժամանակ ընթերցենք աղոթքի միջոցով, սրանք աղոթները, որ Սուրբ Հոգով լցված Դավիթ թագավորը Ասաֆը մնացած մարդիկ գրել են, որպես պաշտպանող Աստծո։ Նրանք կարդանք 107-րդ սաղմոսը և տեսնենք ինչ ասում Աստված մեզ. «Բողոքություն մատուցեք Տիրոջը, քանի որ բարի է, քանի որ նրա ողորմությունը հավիտյան է»։ Թող այսպես ասեն Տիրոջ փրկվածները, որոնց նա ազատեց թշնամու ձեռքից ու հավաքեց նրանց երկրներից, արևելքից, արևմուտքից, հյուսիսից ու հարավից, նրանք թափառեցին անապատում, ամայի ճանապարհին, բնակելու քաղաք չգտան։ Սոված ու ծարավ լինելով նրանց հոգին իրենց մեջ նվաղում էր։ Տիրոջն աղաղակեցին իրենց նեղության մեջ, և նա փրկեց նրանց իրենց վշտերից, ու նրանց ուղիղ ճանապարհով առաջ թողեց, որպեսզի բնակելի քաղաք դնա։ «Բողոքություն մատուցեք Տիրոջը, քանի որ բարի է»,  ասում է սաղմոսը։ Մենք հիմա ճամբարներ ենք անում, ես ճամբարից եմ եկել այստեղ, ճամբարից եկա տուն, քանի որ ես շալվարս հետս չէր, կարճ շալվարներով եմ ճամբարում, ամոթը ստեղ որ գայի տենց Արդ է կատուն շալվարը սակա և իկա էստեղ և երիտասարդների ճամբար է այդտեղ և շատ զարմանալի մի բան տեսանք, որ մեր երիտասարդները երևի տնց ընդհանուր ժողովուրդը մի տեսակ լավ չեն հասկանում Աստծո վերաբերմունքը մեր հանդեպ, չգիտեմ ինչի ձեռնելով, այդտեղ են ահագինել տնց հավատացյալների զավակներ կան, բայց կասկածում էին իրանք, որ Աստված բարի է, խոսակցությունների ընթացքում երևում երևի։ Ոնց է այսպես պատահել, չգիտեմ, երևի Սատանան որ ձևեր ա գտել մարդկանց խաբելու, ձևեր ա գտել համոզելու, որ Աստված բարի չի, չարա միջդեռ կամ միջոր չարություն կա Աստծո մեջ, միջդեռ մենք կարդում ենք, որ Աստված ամբողջովին լույս է և խավար չկա նրա մեջ, չէ՞, և հետո կարդում ենք մեր ծննդոցից, կարդում ենք Աստծո ստեղծագործությունը, ինչ որ ստեղծեց, Աստված տեսավ, որ բարի է, ամեն ինչ որ Աստված ստեղծել է, բարի է։ Մենք իրանց ասում ենք, Աստված ինչ որ ստեղծել է, բարի է, և ասում ենք, Աստծո պատվիրանը հեշտ է պահել, թե չէ, երկրորդ մոլորությունը այդ երեխաների մեջ սա է, որ Աստծո պատվիրանները շատ դժվար է պահել, այսպես հարց էին տալիս, պատասխանում էին, հետո էլ ասեցի, լավ ասում գրքում ինչ ա գրած, ասենք մեկում, ամեն մեկ իրա կարծիք էր այդ, ինչ հեշտապահել, թե դժվար, որ սենց ընի հեշտավոր հենց ընի դժվար, ասի լավ սուրբ գրքում ինչ ա գրված, չգիտեին, սուրբ գրքում գրված է, որ Աստծո պատվիրանները ծանր բան չեն, այսքան հեշտ կա, մենակ պետք է պարել, Հիսուսն ասում է, եկեք ինձ մոտ օգնացնել բեղնավորվածներ, ձեր կարները բանատովեք, ինձ իմ լուծ առեք, որ թեթև է և քաղցր, Աստծո պատվիրանները թեթև են և քաղցր, բայց մարդկանց մեջ այսպես կարծիքներ կան, տարբեր տեսակի դրքերից, քարոզներից չգիտեմ ինչ էի, որ Աստծո պատվիրանը պահել է մի սարսափելի ծանր գործը և համարյա անհնար։ Նույնիսկ ես երիտասարդ ժամանակ հիշում մարդասամանից մի հատ քարոզը չէր եկել, քարոզը մենք սիրուն խոսքեր ասեց, որ տպավորվել էր իմ մեջ,
Ես խոսքերը ես էին, որ ինքան էր տպավորվի, ես էլ որ սկսեցի քարոզել, այդ խոսքերը ժամանակար ժամանակ կրկնում էի, ասում էր, որ հնարավոր է արդյոք պահել Աստծո պատվիրանները, ասում էր ոչ, Աստծո պատվիրանները, չէ, ասում էր հեշտ է արդյոք պահել Աստծո պատվիրանները, ասում էր ոչ, հնարավոր չի Աստծո պատվիրանները պահել, հետո էլ ասում էր, բայց Հիսուսով ամեն ինչ հնարավոր է, այսպես սիրում բան էր, ես հիշում էի բան, հիշեցի, տպավորվել էր, հետո նորից գալ, որպես ես էլ էի քարոզում բան, այսպես, հետո որ Աստծո խոսքը ավելի ուշադիր կարդացի, տեսա չի համընկնում, Աստծո խոսքը ասում է Աստծո պատվիրանները դժվար չեն պահել, հեշտ է պահել, մենք ինձ սիրում որպես դարձված ասում ենք, որ հնարավոր չի պահել, նույնիսկ հնարավոր չի, միայն Քրիստոսով հնարավոր և այլ, այսպես մարդիկ աննկատ իրենց համար, իրենց մասը, իրենց պարտականության մասը դնում են Աստծո վրա, ասում է գողություն արտացեք Տիրոջը, քանի որ բարի է, քանի որ նրա ողորմությունը հավիտյան է, Աստված ոչ միայն բարի է, այլև նրա ողորմությունը մեր հանդեպ հավիտյան է, երբ որ դու հավատի կյանքում դժվարություններ, դժվարություններ ունենում, մեղքեր ունենում, հիշիր, որ Աստված բարի է և նրա ողորմությունը հավիտյան է, ինչա պետք է սպանը ֆիքսենք մեր մեջ, որովհետև Սատանը մեզ ասում է, ունես մեղք ես գործել, իշխանություն ես մեղարի, Աստված չի ներել, և մարդիկ այսպես հուսահատվում են, տարբեր ճանապարհներ են փնտրում և հեռանում են Աստծո, ցանկացած ճանապարհ, որ Աստծո խոսքին դեմ է, ուրեմն մարդկանց հեռացնում է լույսից, հեռացնում Աստծոից, հիշեք, ուրեմն, որ Աստված բարի է և նրա ողորմությունը հավիտյան է, թող այսպես ասեն Տիրոջ փրկվածները, ուրեմն մենք պետք է այսպես ասենք, որ հիշենք անընդհատ, անընդհատ մենք պետք է կրկնենք Աստված բարի է և նրա ողորմությունը հավիտյան է, թող այսպես ասեն Տիրոջ փրկվածները, որոնց նա ազատեց թշնամու ձեռքից. Եթե Աստված բարի չլիներ, ինչի պետք է մեզ ազատեր թշնամու ձեռքից, մեր արածների համար, մեր արածների դիմաց, Աստված չպետք է մեզ ազատեր թշնամու ձեռքից, պետք է թույլ տան, որ մենք մեր արածների պատիժը կրենք, բայց Աստված ազատեց մեզ թշնամու ձեռքից. Ու հավաքեց նրանց երկրներից, արևելքից, արևմուտքից, հյուսիսից ու հարավից, սա իհարկե հրեաների մասին այս խոսքը, բայց մենք գիտենք, Աստծո խոսքը վերաբերվում է բոլորին, և մենք այսօրվա հավատացյալներս կարող ենք նույն բանը ասել, որ երկեցինք չէ, որ երկնքում պաշտամունքի ժամանակ լինելու են բոլոր ազգերից, բոլոր լեզուներից, բոլոր ցեղերից, Աստված հավաքում է ամբողջ աշխարհից, հյուսիսից, հարավից, արևելքից, արևմուտքից, հավաքում է բոլոր իրեն հավատացողներին. Նրանք թափառեցին անապատում, ամայի ճանապարհին, բնակելու քաղաք չգտան, սոված ու ծարավլիներով նրանց հոգին իրենց մեջ նվաղում էր, Տիրոջը հավաքեցին իրենց նեղության մեջ, և նա փրկեց նրանց իրենց վշտերից, և նրանց ուղիղ ճանապարհով առաջնորդեց, որպեսզի բնակելի քաղաք ունենան. Աստված ոչ միայն բարի է, ոչ միայն ողորմած է, այլև Աստված նաև հարգում է այն ազատությունը, որ տվել է մեզ. Եթե մենք չաղաղակենք Աստծուն, Աստված երբեք չի գալու և մեզ զոհովից չի փրկելու և զոհովից բաներ չի անելու. Սատանան է բանը, բռնապետ, Սատանան է առանց մեր թույլտվությունը հասնելու ուզում է մեզ ոչնչացնել, բայց Աստված պահում է մեզ, թույլ չի տալիս. Մարդիկ գնում են տարբեր տեսակի, եթե եղեք հետելի խոսում էին, տարբեր տեսակի կախարդությունների միջոցով, թղթուկների միջոցով, իրենց թույլ են տալի, որ Սատանան իրենց վրա ուրեմն իշխանություն ունենա, մերժելով Աստծուն թույլ են տալի, որ Սատանան իրենց վրա իշխանություն ունենա, և ընկնում են այս անապատների մեջ, տարբեր ճանապարհների մեջ, բայց Աստված ողորմած լինելով սպասում է, որ մարդիկ աղաղակեն իրեն, մարդիկ հրաժարվեն այդ Սատանից, և երբ որ աղաղակում են, ասում է Տիրոջ աղաղակեցին իրենց նեղության մեջ, և նա փրկեց նրանց իրենց վշտերից, ու նրանց ուղիղ ճանապարհով առաջնորդեց, որպեսզի բնակելի քաղաք գնան. Աստված ուզում է մեզ փրկի մեր վշտերից, և ուզում է մեզ տեղափոխի երկնքի այդ քաղաքը, որ ինքը պատրաստել է մեզ համար, երկնային Երուսաղեմը, և սպասում է, որպեսզի մենք աղաղակենք մեր վշտերի մեջ, մեր նեղությունների մեջ, որպեսզի Աստված մեզ փրկի, և ուղիղ ճանապարհով, ուղիղը գիտեք չէ, ամենակարճ ճանապարհով
մեզ հասցնի երկնային Երուսաղեմ։ Աստված սպասում ա, եթե դու մշտերի մեջ ես, եթե դու նեղությունների մեջ ես, Աստված սպասում ա, կանգնած սպասում ա, որպեսզի մենք իրեն աղաղակենք, որպեսզի ինքը մեզ բերքի։ Երանի թե մարդիկ գողություն մատուցեին Տիրոջը իր ողորմությամբ ու այն հրաշալի գործերի համար, որ նա արեց մարդկանց գործիների համար։ Տեսեք ինչ է ասում Սաղոս 2-ում, երանի թե մարդիկ գողություն մատուցեին Տիրոջը իր ողորմությամբ ու այն հրաշալի գործերի համար, որ նա արեց մարդկանց գործիների համար։ Այսքան մարդը տեսել ա, որ մարդիկ շատ անշնորհակալ բաներ ունեն, էլի։ Մենք ընդհանրապես անշնորհակալ լինելով, մտածելով, որ ինչ որ մեզ անում են, մենք արժանի ենք, մենք ավելի, մենք արժանի հրմի բանքի չեն անում և այլն, այս մեր մտածելակերպը, այս հասյակը տեղափոխում ենք նաև Աստծո հետ մեր հարաբերություններին։ Մենք աղաղակում ենք, Աստված փրկում ա, մենք բաներ ենք ուզում, որին արժանի չենք, Աստված ավելի օգտվում ա և այլն, և մենք մոռանում ենք շնորհակալություն հետին։ Մենք այնպեսի դիրք ենք գրավում Աստծո հանդեպ, կարծես տեղցել կինն են, բաղոնց։ Ես հիշում եմ, որ Պարսկաստանից եղբայրներ կային, զրուցում էինք իրար հետ, պարսիկներ էին ազգությամբ։ Իսկ զրուցում էինք իրար հետ, և այդտեղ ասեցին, որ բանը, ինչ որ եկեղեցի ուզեցել ա բան անի, ավետարանչություն անի, և այն ժամանակ, չգիտեմ, երևի լսած կնեք, այն ժամանակ էս փոքրիկ գրպիկներ կային, կոչում էր 4 հոգևոր օրենքները, այդպես ուզեցան այս գրպիկով բան անեն, ավետարանչություն անեն, և առաջինը սպանում գրածել, որ Աստված սիրում է քեզ, վերջը, հետո տենց հիսուս բաներ քայլերով, որ մարդիկ գային ապաշխարության, ես պարսիկան ասում էին, որ մենք բացում կարդպեք Աստված սիրում է քեզ, ասում ասում են, հա բայն շտ է անի, բավոնց, բա ես ինքան լավ մարդ եմ, իսկի սիրի Աստված, այսքան են իրանց պատկերացված ավետարանչությունը արդեն չէր է մնացած, որ հետո պտասին մարդը մեղավոր, ես մարդիկ արդեն են Աստված սիրում է քեզ, արդեն ասում էին, տենց էլ տիլնի, բա այսքան երկրորդ բանին չէին կարող արդյունացնեին, այո, տենց ամեն ազգ, ինչ-որ, ամեն ազգ իրա յուրահատկություններն ունի իհարկե, բայց դե բոլոր մարդիկ Ադամի ձևանից են, էլ նույն մեղքով այսպես մարդիկ ենք, և մենք անշնորհակալ ենք, անշնորհակալ ենք մեր ծնողների հանդեպ, անշնորհակալ ենք մեր շրջապատի հանդեպ, և այսպես մեր այս իրավիճակները, մեր այս սրտի դիրքը տեղափոխում ենք նաև Աստծո հանդեպ, և նույնիսկ երբ որ Աստված շատ անգամ մեզ փրկել ա տարբեր տեսակի չարիքներից, տարբեր տեսակի նեղություններից, մենք շատ արագ մոռանում ենք դա և անշնորհակալ ենք, և չենք ու չենք անում այն, ինչ որ Աստված ուզում ա, և այսպես տեսնում ենք, որ այս բանը կատարվել էր նաև այն ժամանակ, և Սաղոս 2-ն ասում ա, երանի թե մարդիկ գողություն մատուցեին Տիրոջը, նույնիսկ տեսեք ինչ փափակ ունի, տեսնում ա, որ մարդիկ այս բոլոր բաներից հետո նույնիսկ Աստծուն գողություն չեն մատուցում, ասում ա, երանի թե մարդիկ գողություն մատուցեին Տիրոջը իր ողորմության ու այն հրաշալի գործերի համար, որ նա արեց մարդկանց որդիների համար։ Չեն հասկացել այս մարդկանց որդիները, որ Աստված իր ողորմության համար այս բաները անում։ Ոչ թե իրանք արժանի էին այս բաների, այլ Աստված ողորմած լինելով, նրա ողորմությունը հավիտյան լինելով այս բաները արեց։ Քանի որ նա հագեցնում է առօրյալ անձին, ու անոքի հոգին բարությամբ է լսվում, ովքեր խավարի ու մահվան շուքի մեջ էին նստում, տարապանքներով ու երկաթով կապված, քանի որ Աստծո խոսքերի ընդդիմացան ու անարգեցին բարձրալի խորհուրդը, նաև նրանց սիրտը աշխատանքով կոնարեցրեց, ընկան ու ոչ ոք չկար ողոքներ, ապա Տիրոջը աղաղակեցին իրենց նեղության մեջ ու նրանց փրկեց իրենց տարապանքներից, նրանց խավարից ու մահվան շուքից հանեց ու նրանց կապանքները կտրատեց։ Մենք այդտեղ խոսում էինք տարապանքի մասին, երեխեք ասում էին, որ Աստված բարի է, ինչա՞ թույլ տալի տարապանք, ըստ թեման էինք հիմնարկում։ Եվ երբ որ բացատրեցինք, որ թույլ ա տալիս, դե այդպես հիմա չեմ ուզում շատ երկար ասեմ, բայց մեկ բան ասեմ ընդհանրը, որ Աստված թույլ ա տալիս տարապանքը, որպեսզի մենք ավելի մեծ բաների մեջ չընկնենք, տարապանքների մեջ չընկնենք, հավիտենական տարապանքի մեջ չընկնենք, Աստված թույլ ա տալի, որպեսզի մարդիկ այսպես դարձի գան, և ուրեմն, տեսեք, ստեղ էլ գրած, ասում ա,
Աստուն գողություն չմատնեցին, գողություն չմատուցեցին, Աստուն մոռացան, ասում են Երանի թե մատուցեին։ Դրանից հետո տեսնում ենք, որ մարդիկ կարապանքների եւ չարչարանքների միջով անցան, որպեսզի գոնե այս իրավիճակում հիշեն Աստուն եւ բոլորը վերադառնան։ Եվ ասում ենք, որ ինչպես ոսկին հրով մաքրվում է, չէ՞, անցկացնում են հրով այսպես, ուրեմն Աստված հավատացյալներին շատ անգամ թույլ է տալի տառապանք, որպեսզի մենք մեր ներքերից ձեռք ազատվենք, ավելի սրբանանք։ Շատ հաճախ Աստված թույլ է տալի տառապանք և տառապանքից չարչարանքից հետո, երբ որ անցնում է, մենք ավելի խորը հոգևոր մարդիկ ենք դառնում դրանից հետո և այլն։ Եվ այս երեխաները, որոնք 18-18, այսպես 20 տարեկան են, ասացին անպայման այս տառապանքը, անպայման բոլորս դտարապենք, Աստված ուրիշ ձեռք չունի մեզ փրկելու, անպայման դտարապանքով Աստուն ձեռք փրկվենք։ Իհարկե ոչ, Աստված լիքը ձևեր ունի, Աստված պարտադիր չի տառապանքը, բայց այնպես է, որ մարդիկ անշնորհակալ են, մարդիկ ողանում են Աստծուն, Աստված շատ անգամ խոսում է մեզ, զգուշացնում է, տեսնում է, չենք լսում, ձեռքը մի քիչ քաշում է, որպեսզի մարդիկ հասկանան, ինչ նշանակում Աստծուն ծառանալը, որպեսզի նորից վերադառնան։ Եվ այս տաղապանքները Աստուծո մենք ենք մեր գլխին բերում, ուղղակի Աստված թույլ է տալիս, իմանալով, որ սա մեր օգուտի համար կլինի, նաև իմանալով, որ մենք մի քիչ այստեղ կչարչարվենք, բայց մեր օգիները կփրկվեն։ Նաև Աստված գիտենք իր խոսքից, որ մեր կարողությունից ավել մեզ երբեք տաղապանք և չարչարանք չի տալ, ինքը գիտի ամեն մեկիս կարողություն, ամեն մեկիս չափը, ինքը մեզ ստեղծել շատ լավ գիտի։ Հայրից մեկը ասում էր, եթե դու քո էշի վրա դեռ ես դնում, կամ ասենք քո ձիու վրա կամ այսպես բան, մի՞թե Աստված, երբ դու մարդ լինելով հասկանում ես, ինչքան կտանի, ինչքան չի տալի, մի՞թե Աստված չգիտի, ուրեմն դու ինչքան կտանես, Աստված ամեն բան։ Տեսեք, ինչ որ ասեցի, ստեղ հեսա գրված է, նորից կարդամ այդ մասը, քանի որ նա հագեցնում է կարոտյալ անձին, անոթի հոգին բարությամբ է լսնում, ովքեր խավարի ու մահվան շուքի մեջ էին նստում, տառապանքով ու երկաթով կապված, քանի որ Աստծո խոսքերին ընդդիմացան ու անարգեցին բարձրալի խորհուրդը։ Այսինքն տեսնում եք ինչի համար այս տառապանքները եկել, դուրս են եկել Աստծո խոսքի դեմ և անարգել են նրան, նաև նրանց սիրտը աշխատանքով խոնարհեցրեց, ընկան ու ոչ ոք չկար որոքներ։ Հիշում եք, Հինոքում մի այսպեսի հատված կա, որ թշնամիները Իսրայելին շատ էին նեղում, սրանք աղաղակում էին Աստծուն, մեկ էլ մի մարգարը եկավ Աստծո կողմից և ասեց, Աստծո պատասխանը ասեց Իսրայելին, ասեց, ես ձեզ անընդհատ կրթում, դաստիարակում եմ, ասում ես բաներ արեք, դուք գնացեք, ովքեր եք պաշտում, ուրիշ աստվածներ եք պաշտում, հիմա այնինչ չեք աղաղակում, գնացեք եթե ձեր աստվածներին աղաղակեք, թողան ձեզ փրկեն, ես էլ չեմ օգնելու ձեզ։ Ահա այսպես մարդիկ պետք է քաշեն իրանց արածների հետևանքները, ուրիշ ձևի փաստորեն դժվար են խրատարանում։ Տեսեք, ասում են Աստծո խոսքերին ընդդիմացան, անարգեցին բարձրալի խորհուրդը, նաև նրանց սիրտը աշխատանքով կոնարեցրեց, ընկան ու ոչ ոք չկար որոքներ, ով պիտի օգնի։ Այդ սատանան խաբում, ասում Աստուն ընդդիմացի լավ կլինի, շատ վատանում, հետո օգնող չկա։ Ապա տիրոջը աղաղակեցին իրենց նեղության մեջ ու նրանց փրկեց իրենց տառապանքներից։ Տեսեք, նույնիսկ այսքանից հետո, որ խնդրում են Աստված այցելում և փրկում է, նրանց խավարից ու մահվան շուքից հանեց ու նրանց կապանքները կոտրատեց։ Երանի թե մարդիկ գողություն մատուցեին տիրոջը իր բարության ու իր հրաշալի գործերի համար, որ մարդկանց որդիների համար կատարեց։ Երկրորդ անգամ կրկնվում է այս նույն խոսքը, այս նույն խափակը, ցանկությունը, երանի թե մարդիկ գողություն մատուցեին տիրոջը իր բարության, ընդ գրած է իր ողորմության, ստեղ գրած է իր բարության ու իր հրաշալի գործերի համար, որ մարդկանց որդիների համար կատարեց։ Այսինքն Աստված անընդհատ շանս է տալիս մարդկանց, որպեսզի ես բանից հետո շնորհակալ սրտով Աստծուն պաշտեն։ Երանի թե մարդիկ հասկանային, երանի թե մենք, որ այսօրվա Աստծո ժողովուրդ ենք, երանի թե հասկանայինք Աստծո բարությունը, երանի թե հասկանայինք Աստծո ողորմությունը և գողություն մատուցեն Տիրոջը։ Այս Սաղմոսից լսի հիշեք, 4 անգամ այս բանը կրկնվում է, երանի թե մարդիկ հիշեին Աստծուն և
մարդաբարություն, օրենություն եւ հարաբերություն մտածել։ Սա երկրորդ անգամն է բացվածի։ Շարունակենք։ Քանի որ փողոցը դռները փշրեց ու երկ արդեն իգելը խորտակեց, անմիտներին իրենց չար ճամփի ու իրենց անօրենության պատճառով անմիտները իրենց չար ճամփի եւ իրենց անօրենության պատճառով նեղություն տվեցին։ Նրանց անձը զզվեց բոլոր տեսակի կերակուրներից ու մինչև մահվան դռները հասան։ Այն ժամանակ տիրոջն առավակեցին իրենց նեղության մեջ ու փրկեց նրանց իրենց տառապանքներից։ Իր խոսքն ուղարկեց ու բժշկեց նրանց ու կործանումից ազատեց նրանց, երանութե մարդիկ գոյություն մատուցեին տիրոջը իր բարության ու իր հրաշալի գործերի համար, որ մարդկանց որդիների համար կատարեց։ Ամեն անգամ, ինչ որ Աստված անում էր մարդկանց համար, ինչպես որ ազատում էր տարբեր տեսակի դժվարություններից, նույնիսկ իր խոսքը ուղարկեց, ասում եմ, բժշկեց նրանց, ամեն անգամ այս բանից հետո Սաղմոս երկում տեսնում է, որ մարդիկ գոյություն չեն մատուցել, ասում դրա համար էլ ասում երանի, թե սրանից հետո գոնե մատուցեին Աստծուն գոյություն, հասկանային, որ Աստված բարի է, Աստված ողորմած է, դրա համար է անում այս բաները։ Մարդիկ մտածում են, որ իրանք ինչ-որ արժանիքներ են ունեցել, դրա համար Աստված արել, բայց այստեղ զուտ Աստծո բարի սրտի և ողորմած սրտի պատճառով այս բաները կատարվում։ Թող գոյության պատարակներ մատուցեն ու նրա գործերը ցնծությամբ պատմեն, որոնք նավերով ծովն են իշնում ու մեծ ջրերում աշխատում, տեսնում են տիրոջ գործերն ու նրա հրաշալիքները որոնք տեղերում։ Նա հրամայում է ու հողն ու փոթորիկ է բարձրանում ու բարձրացնում են նրա ալիքները, մարդիկ երկինք են ելնում ու խորխորատներն են իշնում, նրանց անձերը հալումաշ են լինում նեղությունից, հարբած մարդու պես ետու առաջ են գնում ու երերում, և նրանց ամբողջ իմաստությունը անհետանում է։ Եվ որ մարդիկ նավով գնում են և այս փոթորիկները սկսում է, ասում հարբած մարդու պես է, հարբած մարդու պես է, չէ՞ ասում, օրորվում է, ճոճվում է, այդ նավի պես, նավի մեջ, այսպես օրորվում և ճոճվում են, և ի՞նչն է հետաքրքիր, ասում նրանց ամբողջ իմաստությունը տորում է, որովհետև թույլ այսպես բաների ժամանակ, անգամի բաների ժամանակ մարդիկ կարողանում են ուրեմն նավեր վարել և խաղաղ ծովի մեջ, խաղաղ լճի մեջ, չես իմանա, որ նավապետն է ավելի փորձառու, որ նավապետն է ավելի լավը, փոթորիկի ժամանակ երևում է, չէ՞, փոթորիկի ժամանակ այն նավապետը, որ կարողանում է փոթորիկից փրկվել, դա ավելի ուրեմն փորձառու է լինում, թե չէ, գիտեք, եթե այսպես չլիներ, պատկերացրեք, փոթորիկ չի եղել, ինչ-որ նավապետ գալիս է նավահանգիստ, այսպես գեղեցիկ շորերով և այլն արդուկացվան, և մարդիկ դիմավորում են, մտածում են, ինչ լավ նավապետ է, հետո փոթորիկ է եղել, այդ փոթորիկից հետո նավապետը ճղճղված շորերով, որպես գզված մազերով բան գալիս է նավահանգիստ, մարդիկ որ տեսնենք, ասեն ասի լավ նավապետ չի, բայց իրականում հակառակը, այսինքն նույնը պատերազմի ժամանակ է, չէ՞, պատերազմի ժամանակ մարդիկ ցեխոտվում են, կեղտոտվում են, արոնոտվում են, վերքեր են ունենում, վիրավորվում են, սպիներ են ունենում, և զինվորները, մարդիկները իրանց սպինները սպիններով ապարտանում են, որտեղ իսկ են մարդիկ, ովքեր պատերազմ չեն եղել, չէ՞, այսպես փոքիկ են, վատուր են, չէ՞, բրեկները ոչ մի վնաս չկա, ուրեմն նեղություններ տառապանքներով անցած մարդիկ ավելի վարպետանում են, ավելի կոպվում են, թե պատերազմի մեջ, թե օրինակ այստեղ նավավարության մեջ և այլն, ուրեմն Աստված շատ հաճախ մեզ թույլ է տալի, որպեսզի մենք հոգևոր փորձառություն ձեռք բերենք, Աստված մեզ թույլ է տալի, որպեսզի ճիշտ է ցեխոտվենք, կեղտոտվենք, սպիներ կառաջանան վրա, բայց ավելի իր զորավոր զավակները կդառնան։ Բայց ինչ-որ իրավիճակ կա, որ նույնիսկ ամենալավ նավապետները, ամենալավ նավաստիները չեն կարող ոչինչ անել։ Դա այդ ամենամեծ հզոր փոթորիկների ժամանակ ստեղծված ասում է, նրանց ամբողջ իմաստությունը անհետանում է։ Դա ինչ որ սահման կա, որից այն մարդու իմաստությունը արդեն չի աշխատում։ Մենք հիշում ենք նույն պատմությունը, եղավ շատ վարպետ ծկնորսների, Պետրոսի Իվանի հետ, որ իրանք ծկնորս էին, փոթորիկներ շատ էին տեսել, ամեն իրավիճակում էլ գիտեին ոնց
վարվեն։ Երբ որ այդ ամեն ինչը արեցին, ինչ որ գիտեին, ինչ որ չգիտեին, արեցին եւ տեսան, հնարավոր չէ, խորտակվում են, նոր գնացին դիմեցին Հիսուսին, դիմեցին Աստուն, Աստուն արի կործանում են, եւ մարդ Հիսուսը վերկացավ եւ խաղացրեց այդ բոլոր արեցին։ Ինչ որ տեղ կա, որ մեր իմաստությունը վերջանում է, ինչ որ իրավիճակներ կան, որ մեր կյանքը հալեկոծվում, ամենք ինչ որ գիտեն, փորձառություն ենք ունեցել եւ այլն կատարում, եւ ինչ որ տեղ հասնում ենք եւ տեսնում ենք մեր իմաստությունը չի երկում։ Ժողովրդի այս ուտակած իմաստությունը չի երիկում, ինչ որ նոր բան ա պետք, որպեսզի մենք փրկի չապենք եւ այդ ժամանակ ավարտում ենք Աստծուն։ Նրանց ամբողջ իմաստությունը անհետանում է։ Այն ժամանակ տիրոջն են ապրում իրենց նեղության մեջ ու փրկում են նրանց իրենց աղետալի վիճակից։ Ստեղ ժողովուրդ ջան, բարի լուր կա գիտես, քանի անգամ կարծացիք, չգիտեմ ուշադիր եղաք թե չէ, ապրում են իրենց նեղության մեջ եւ Աստծո փրկում են։ Սա մեզ ոգևորող հատվածներ է, որ մենք աղաղակենք հաստատ իմանալով, որ Աստված մեզ պիտի փրկի։ Այն ժամանակ տիրոջն են աղաղակում իրենց նեղության մեջ ու փրկում են նրանց իրենց աղետալի վիճակից։ Մրիկը հանդարտեցնում է ու ալիքները դարձնում է։ Ուրախանում են, երբ փոթորիկը դարձնում է, եւ նա նրանց իրենց ցանկացած նավահանգիստ է առաջնորդում։ Երանի թե մարդիկ գոյություն մատուցեին տիրոջը իր բարության ու հրաշալի գործերի համար, որ արեց մարդկանց ողջունների համար։ Սվերջես սաղոս, որ կարծում էի, իմ գրքի մեջ նշել եմ ես մի քանի տեղերը, որ ասում է երանի թե երանի թե, ասում լավ, միթե սկան ապերախտ ենք մենք, ես ասում երև էլի, որ գրակ Աստուխոսկի գրված է, ոս կարող է, իսկես չունի։ Եվ հետո սկսում ես հիշել քո կյանքը, տեսնում ես այո, իրոք, երանի թե ժամանակին գողություն մատուցեին, երանի թե սովորական դառնալ մեզ համար, լավ իմաստով եմ ասում, սովորական դառնալ Աստծուն, գողություն մատուցելը, Աստծու շնորհակալ լինելը, գիտեք, ահագին նեղություններից Աստված մեզ կփրկի։ Երբ որ մեր շնորհակալ սիրտը տեսնի, մեր այսպես գողունակ սիրտը տեսնի Աստված, շատ մեծ նեղությունների մեջ քույքի դավանում ենք ընդունենք, որտեղ արդեն մեր սիրտը պատրաստ է ամեն իրավիճակներին իրեն գողություն մատուցելու։ Եվ նույնիսկ եթե ընկնենք, մենք դրանից երբեք վնասով դուրս չենք գա, մենք միշտ խաղենք այդ իրավիճակներից, ինչպես մեծ սրբերն են խաղել ամենամեծ տառապանքների չարչարանքների մեջ հառավորել են Աստծուն։ Երկու օրինակ բերեմ ձեզ, մեկը Պետրոսի և Հովհաննեսի օրինակներ, երբ որ գնացին քահանայապետերի հետ ծերապետի ժողովի ժամանակ, արգելում էին իրենց Քրիստոսի ավետարանը քարոզել, Քրիստոսի սկսել, և իրանք ասեցին, ոչ, մենք պետք է Աստծուն լսենք, ոչ թե մարդկանց, և ծեց կերան, հիշում եք չէ, ասում դուրս էին եկել և ուրախանում էին, որ ուրեմն Քրիստոսի անվան համար անարգվեցին։ Այսինքն այդ ծեցը, այդ նեղությունը իրանց համար ուրախության առիթ էր, ոչինչ չկարողացան անել իրենց։ Նույնն էլ մեր համաշխարհային եկեղեցու հայրից Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը, երբ որ շատ լուրջ կոնֆլիկտ ունեցավ օրվա իշխանությունների հետ, օրվա իշխանություններն էլ կայսրն էր, էլի Ռոմի կայսրը, նրա կինը եւ այլն, և երբ որ ժողովուրդը քանի օր շատ էր սիրում իրան, ուզում էին բուն տանեին և թույլ չտային, որ կայսրը իր իշխանությունը բանեցնի, ինքը քարոզի ժամանակ քարոզի մեջ ժողովրդին ասում է, ինչ եք խառնում երանի, ինչ պետք է անեմ ինձի, որ ինչ կարան ինձ անել ընդհանրապես, ինչ պետք է անել, և թվարկում է հնարավոր բոլոր նեղությունները, որը իմիջայլուց հենց էլ ինչ որ թվարկում էր, այդպես էլ եղավ էլ, ասում է իմ ունեցվածքը ինձնից վերցնեմ, է Աստծո խոսքում գրված է, որ մերկ ենք եկել այս աշխարհ և մերկ էլ գնալու ենք, հետներից ոչինչ չենք անել, պետք է ասում է իմ մասին վատ լուրեր տարածեն, այսպես վատ համբավ բանալեն իմ համար պատրաստեն, ասում է Աստծո խոսքում գրված է, երանի ձեզ, եթե իմ անվան համար վատ խոսքեր ասեն եւ այլն, ասում է պետք է ծեծեն, ասենք բանալեն, ասում է երանի ձեզ, որ իմ անվան համար նեղություն գրեցիք, տարապան գրեցիք, ինչ պիտի արեն, ասում է պետք է աքսորեն իմ հայրենիքից, իմ երկրից, ես մա Աստծո խոսքում գրված է տիրոջն երկիրը և նրա ամբողջ միությունը, ուր եմ գնամ, Աստված իմ հետ է, ոչինչ չեն կարող ինձ անել, ոչ մի բան, և վերջում ամենասարսափելի բանը մարդկանց համար պիտի սպանեն ինձ, ասում են,
Հիմա ես երազում եմ Պողոս Առաքյալի խոսքերը, չէ՞, ասում է, երազում եմ շուտ մեռնեմ նրան Հիսուսին միանալ։ Այսինքն ինչ որ անեմ, ինչ որ անեմ, ոչ մի բան չեմ կարանում, եթե մարդը ճիշտ դիտում է Աստծո անդեմ։ Եվ այդպես էլ եղավ։ Ունեսվածքը խլեցին, զրկեցին այդ ինքը պատրիարքն էր Կոստանդնատոսի, զրկեցին այդ պատրիարքությունից, աքսորեցին, իրա մասին վատ ուրեր տարածեցին, աքսորեցին, եկավ, գիտեք, եկել է Հայաստան, հետո հայերը շատ լավ են ընդունել բան, իմացել են, պալատում իմացել են, որ հայերը լավ են ընդունել, բանը հրամանակը եկել են ստեղից էլ ուղարկել են Քիմիկո Աբխազիայի մասին, այնտեղ է մահացել, եւ ամեն ճանապարհի, բոլոր ճանապարհի ժամանակ եւ ամեն տեղ եւ հատուկ մարդիկ կայսրը բերել, հատուկ զորք, որոնք հեթանոսներ էին, անհավատներ էին, որ ավելի շատ չարչարել Հովհաննես Ոսկեբեր, այդ ճանապարհին չարչարել են, բան։ Եվ վերջի խոսքերը իրա, որ գրի են արել, մեռնելուց առաջ ինքնահաղորդումն է եւ ասում է ամեն ինչի համար պարտք Աստծո, ամեն ինչի համար պարտք Աստծո։ Այսինքն ինչ որ քարոզում էր ինքը, իր կյանքում իրոք կատարվեց, ամեն ինչի համար պարտք դրեց Աստծուն, կողնակ սիրտում էր, երանելի մարդ էր եւ այսպես ավարտեց իր կյանքը։ Մենք էլ կարող ենք առաքյալներից, եկեղեցու հայրերից, սրբերից օրինակներ վերցնենք եւ մեր սիրտը նախապատրաստենք, որպեսզի Աստծուն գոյություն մատուցենք։ Երանի թե մարդիկ գոյություն մատուցեին տիրոջը իր բարության ու հրաշալի գործերի համար, որ արեց մարդկանց որդիների համար, թող բարձրացնեն նրան ժողովրդի հավաքի մեջ ու երեսների ժողովուրդ թող փառաբանեն նրան, գետերն անապատի է վերածում, իսկ ակնաղբյուրները չոր հողի, պտղաբեր երկիրը աղիվայրի նրա բնակիչների շարության պատճառով, անապատը փոխակերպում է ջրառատ լճի, իսկ չոր գետերը ջրավազանների, եւ սովյալներին այնտեղ է բնակեցնում, որ բնակելի քաղաք հաստատեն, ու դաշտերը ցանեն ու այգիներ տնկեն ու առատ բերք ստանան, օրհնում է նրանց, որ նրանք խիստ բազմանում են, ու նրանք խիստ բազմանում են, ու նրանց անասունները չի պակասեցնում, նորից նվագում են ու նորից նվազում են ու ցածրանում բռնությունից, նեղությունից ու վշտից, անարգանք է թափում իշխանների վրա, ու նրանց թափարեցնում անապատում ու ճամփա չկա, բայց աղքատին բարձրացնում է խեղճությունից, ու նրանց ընտանիքները ոչխարի հոտերի պես է դարձնում, արդարները տեսնելու են և ուրախանալու, բայց ամեն անօրենություն հակելու է իր բերանը, ով իմաստուն է և պահում է այս բաները, նա հասկանալու է տիրոջ կթասակությունը։ Տողտերը որդնի բոլորիս, որպիսի այսպես իսրտ է գողություն մատուցենք Աստծուն իրա բոլոր ողորմությունների ու բարիքների համար, ամենաբար։